Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Այդտեղից սկսենք աշխատանքային շապատը, ասեմ որ նախորդ շապատը մինչև վերջ իր ինտրիգները պահպանեց, ոչ միայն դիվանագիտական քաղաքական դաշտում, այլ առաջին հերթին սպորտի ոլորտում։ Տեսնում եք, արդեն այնքան չեմպիոններ ունենք, որ անունները հերթով թվարկելուն ահա գինի երթերա ժամը հարգավոր եւ մեր տրամադ ու ոչ միայն չեմպիոններ, նաեւ թեկոս փոկր voski, արծաթ, մեծ արծաթ, ասեմ որ շնորհակալություն բոլոր մեր սպորտսմեններին, մարզիկներին, ովքեր որ Հայաստանի դրոշը բարձր են բարում ամենատարբեր հարթակներում եւ իհարկե ես կցանկանամ որպեսի հանրությունը մի բան հասկանա որ այստեղ պետական ռազմավարությունը պետության մտեցումը, այս ամենին չին դերակատարումը շատ մեծ է։ Ə, Մենք արդեն տեսնում ենք նոր անուններ մյուս չեմպիոնների կողքին եւ տեսնում ենք, թե ոնց է զարգանում սպորտը Հայաստանում, ճիշտ է, միշտ էլ մենք մեր ժողովրդի գիտի ու ասում է, data որ մենք միշտ թե ցանրամարտից, թե ըմփշամարտից ուժեր են գեղել ը մարզությունից էլ ունենք արդեն չեմպիոն, չեմպիոն չեմպիոն ու արդեն 4-րդ որ անգամ բայց հավատացեք պետական աջակցությունը եւ համակարգումը իր դերը կատարում է եւ այս մասով պետք է նաեւ շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց ովքեր որ կարողանում են օգտակար լինել այս մասով մեր սպորտսմենները այո պետք է մտածեն իրենց սպորտը զարգացնելու մասին ոչ թե այնպես անեն որ ինչ-որ մեկը իրենց ինչ գետը մեբան նվիրի, մեկի դուրը կան կամ եսկոմ կամ ենկոմ կամ ինչպես գնալ ապառապմունքի եւ այլն ֆինանսական հարցեր։ Իհքոսկով։ Ոճ լավ սպորտսմենը, լավ մարզիկը գնահատվում է հենց ողիղ պետության կողմից եւ աջակցուն է ստանում ողիղ պետությունից։ Եվ հավատացեք չկա մի անձ, ով կարող է ավելի հզոր լինել, քան պետությունը իր ողջ համակարգով այդուանդերս վերադառնանք արդեն նախ այսօր առավոտյան քաղաքապետարանի աջում պաշտոնական աջում <coughs> կարդացի նորություններ, որը սիրով կցանկանամ ձեզ տեղեկացնել, ներկայացնել։ Իմիջայլոց ինչու եմ շատ հիմա ուշադրություն դարձում նաև նման նյութերին, որովհետև կարծես թե ոչ մի հերոսատեսություն, անգամ լրատվական բլոկներում այդքան էլ չեն սիրում դրական նորությունները ասել։ Ներողություն։ Կարդում եմ Երևանի քաղաքապետարանի Instagram-յան էջից։ Հայ մանկային մանկապարտեզերում մինչև 30%-ով կբարձրանա աշխատակիցների աշխատավարձը։ Սա մեկ։ Միանգամից ասեմ, հույս ունենք, որ հայ մանկերի մանկապարտեզերում դաստիարակները 30% ավել կաշխատեն իրենց վրա որովհետեւ այսօր տարածվում էր մի տեսանյութ, թե ինչպես են, ինչ որ մի մանկապարտեզում ես կարծում եմ դա Հայաստան Երևանում չէր, բայց Հայաստանում էր ինչ կապ ունի, ինչ որ հարսանեկ էին կազմակերպել, այնտեղ գումար թուրը ողել, իբր ավանդական հարսանեկ են կազմակերպում, երեք էդ լավ խաղ են խաղում էլի։ Բանը, 3-ի վրա գումարներ են դնում եւ այլն։ Ձեզ ովա դու էլ տվել Երևայի ցարքա փողտակцам եք։ Երկրորդ է, դերехали ոնտեղ մեկը լացումա, ղժումա, այն օվերհարսի շորերով ա, ասենք չգիտեմ, եթե համապատասխան կարուսներ կլինեն, որ կհետաքրքրենք ցանկանան իմանան խոսքի ինչի մասին ա, վիդեոն կա կարող եմ տրամադրել, անկերոչս էջում եմ ես դա տեսել տեղադրած մի խոսքով։ Պետքա 30%-ով աշխատել իհենց մակարդակի վրա, իհենց պատկերացումների վրա։ Պետքա 30%-ով ավել գիրք կարդան որպեսի համահունչ լինի աշխատаվարծի բարձրացումը եւ ծնողները ոչնե ոչ միայն պիտի աշխատագիտները ամենայն հարգանքով աշխատագիտների անդեմ կան շատ նվիրված մարդիկ են լ։ Ուրեմն եթե ականկալում էր աշխատаվարծի բարձրացում, ուրեմն այդ աշխատаվարծի բարձրացումը ոչնե մենակ պիտի աշխատագիտը զգա իր վրա, այլ նաեւ ծնողը պիտի զգա իր երախայի վրա հասկանում եք իմ կարծիքով parz-ը մացատրվում եւ շատ աշխատակիցներ ինքս այդ համաձայն կլինեն եթե արդարամ միտեն այո մենք պետք է փոխենք մեր մոտեցումները մենք պիտի վերանայենք մեր մոտեցումները երեխաներին մենք չափազանց շատ կոնսերվատիվ ենք այս նման հարցերում թե մանկապարտեզներում թե դպրոցներում պետք է ուսումնասիրել միջազգային փորձ աշխարհում ինչպես է ինչուᱭա ինչ այդպես գոնը մոտեցումների մակարդակով չնայած իսկապես հանունակեցություն պիտի ասեմ հայկին բամ փոխվել է բայց მეևնույննա դեռևս շատ ցածր մակարդակի վրա ենք մենք փոքրս մեր երեխաներին դնում ենք կաղապարների մեջ մենք ենք ասում իրենք ինչ պիտի անեն եւ չենք ստեղծում այնպես մի միջավայր որտեղ նա որոշի կողնորոշվի ինչ անել դրանով ինքնին վրա վստահություն մեծացնելով իր ուժերի վրա դրանով ստեղծարար պատկերացումներ իրականացնելու եւ այլն։ Շառնակենք համայնքին մատակարարված 30 նոր ավտոբուսները շուտով կհամարվեն Երևանյան երթուղիները։ Տրանսպորտային համակարգի բարեփոխումների ընթացքում ավտոբուսների համար կառանձնացվեն հատուկ գծեր այս գործին կարծես թե ծավալուն են փորձում կպնել ամբողջ քաղաքով Yerevan-ի թե ավտոբուսի գծերը կգծեն ու կպահպանվի, սա ինչովն ավելի լավ։ Այո, որպեսի հանրությունը օգտվի ավելի շատ տրանսպորտից ու ավելի արագ հասնի տեղ։ Այսինքան կստեղծվի իմ, իմ կարծիքով մի իրավիճակ, որտեղ որ տրանսպորտով երթևեկելը կդառնա շատ ավելի թե շահաբեր թե արժունավետ տեժ ժամանակի առումով, թե ֆինանսական առումով կան մեխենայով երթևեկելը։ Իհարկե, ովքեր ունեն մեքենաներ կարող են սրտ մեղեն 5000 կներեկ, քաղաքապետարանը կամ առհասարակ պետական մարմինները ընդհանուր հանրության շահերից են դիտարկում խնդիրներն ու հարցերը, եւ ոչ թե առանձին մարդկանց, ովքեր իրենց հարմարավետությունն են բարելավում։ Հիմնականում բոլորի մասով են մտածում, հա, եւ եթե նայենք կտեսնենք, որ ը տրանսպորտից օգտվողները շատ ավելի շատ են քան մեքենա ունեցողները Երևանի էլեկտրոթրանսպորտ ընկերության հավակայանը կշարունակի համալրել նոր շարժակազմով հայแมնքը նախատեսում է ձեռքբերել ևս 15 նոր ու ժամանակակից տրոլեբուս։ Տեսելեք դե ժամանակակից տրոլեբուսները ինչքան հարմար են։ Այստեղ երևի ավելացնելու շատ բան չկա չորրորդ կարգի վթարայինության արձումանյան 10 եւ 17 շենքերի բնակիշները տասնամյակների սպասումից հետո նոր բնակարաններ կունենան։ Գիտեք, սրանից առաջ էլի մի քանի անգամ դեպքեր եղավ, չորրորդ կարգի վթարային շենքի քաղաքացիներին տվեցին բնակարաններ։ Եվ հիմնականից թույլ տվեք մի փոքր ժամանակից առաջ ընկնելով շնորհավոր եմ արզումանյան 10-ի եւ 17 10 շենկերի բնակիչներին, որ հիմա իրենց քնթիրը լուծելու հերթն է եւ վստահաբար և ինչ որ մի բաի, եթե մի քիչ էլ տեմպը ավելացնենք, իսկ տեմպերը կարող են ավելանալ հարկատուների բਾਰੇ խիղճ շարքատուների հա միջոցով, ապա կարելի է հասնել նրան, որ վթարային շենք չորրորդ կարգի

Գեզապովման գործունեություն իրականացնող կառույցների համար մայրաքաղաքում կգործեն նոր չափորոշիչներ փոփոխություններ պոխ, են կատարվել քաղաքաշինական նորմատիվ տեխնիկական փաստաթղերում քաղաքի ձևավորման առնչվող ճարտարապետական եւ գեգարվեստական լուծումների ու բարեկայացման գործում միասնական մոտեցում կցուցաբերվի վարչական շրջաններում սկսված է ստանդարտացման գործընթաց հետևաբար եւս ամենակարևոր կետերից մեկն ա որը որ դիտի նախ խախտվեր 90-ականներից սկսած խախտվելով ճգարճ ճգար հասնել այս օրեր, այսքան անճորնիանար ամեն բան եւ անճորնիանալուց բացի այստեղ միայն արտակին տեսքը չի էլի, այլ նաեւ ռազմավարություն է, այսինքն եթե պետությունը մտածում է հերավար ռազմավարության մեջ, որ այսպեսի ճանապարներ օրինակ պիտի լինեն, չի կարող դրանից 5 տարի առաջ այ այստեղ որը դեռ առաջին հայaskից դիտվում է անտերհող մենք շատ ենք չէ՞ առդ առդ ունան, այդ արտահայտությունն անում այդտեղ շինթույլտվություն շին, տա այդ այդ որովհետև հeto դա խանգարելույա հենց առիճունը իրեն այդան պետք է իմանա մոտավորապես ինչ Երևանը պատկերացնում գոնը մոտավոր երկարամյա բանով հա ասենք 5 տարվա կտրվածքով եւ իլ ռազմավարությունը իր բախշումը օշն առությունների համար եւ այլն եւ այլն այդ ձևով կառուցի ինչ որ երբեք չի եղել ով որտեղ ինչ ուզել արելա տեսնում ենք որ անգամ ես առաջին հայացքից հասարակ թվացող երավիճակներում իսկապես փոփոխություններ են առաժեշ տնում խորքային կառուցվածքային ընթոփ մինչեր այն ֆաստա որ քաղաքապետարանում թողինձ ներեն բոլորը բաց մեծ հաշվով ճարտարապետական բաժինը այնքան էլ աշքի չեր ընկնում եւ հիմա էլ չգիտեմ ամենայն դեպս եթե այս որոշումը կա երևի թե արդեն կան այդ ճարտարապետներ ասեմ որ ո, ոչ թե միայն գլխավոր ճարտարապետի մասին խնդիրնա ոչ գլխավոր ճարտարապետը կարող է ունենալ շատ հիանալի ցանկություններ ալ են աշխատակիցները ովքեր որ շինթունություններ են տալիս եւ այլն։ Ճարտարապետությունը զրո։ Կարծես նստած լինեն ուղակի օրենքի կետի համաձայն թուղթ տալու կամ չտալու։ Ինչ են նայում, որտեղ է էդ տվյալը բանը կառուցվում, որքանով ինչի տեսքին է խանգարում, մի խոսքով։ Այստեղ ունենք ողբալի իրավիճակ։ Ես ը զուփատորներ աշխատանքից իջնելուց մի փոքր ոդկով զբոցնելովի չա ու անկեղծ ասած հազիվ ինձ զսպեց զսպեցի այդ գայթակղությունից չանեմ ու նկարելով չիչնեմ եւ ծույցնամ թե այդ որ ասում եք բան նախքին բան ինչ ասում ենք նախքին եկ ասում հերթով ծույցնամ թե ինչ անճորնի ու ինչ օրինա զանցությունների գնով ինչ թուltություն շինթուltություններ ընտվել ընդհանමնը 1 կիլոմետրի մեջ։ Որպեսզի մենք վերհիշենք էլի, տեսնենք այդտեղ ով կարող է նման կարույց կառուցել, ինչ կերպ կարող է, ես ինչ ընտրիալներ էին, ովքեր շատ արագ տրանսֆորմացվացեցին դարձան հայրենաphրկիչներ, ում են փրկել, ինչով էին փրկում, քիե էին փրկում, ամենակարևորը։ Դեռ հիմա էլ հերթով գնում Եդինայա Ռասիա, լավ, այս թեման առանձին կան դրա դառնանք։ Ես, բայց լավ, եթե սկսում ենք, սկսենք։ Եդինայա Ռասիայի համագումարին Հայաստանի ներկայացուցչական գազմկար, որովհետև այո քույր կուսակցություններն են եւ բրավո, բրավո Շարմազանով։ Բրավո։ Ես չե պատկերացնում որ այդ աստիճան ես դու նվիրված նրանց ովքեր ում աչքի առաջ ում պարտականությունների չկատարման բերումով 120000 արցախցիներ մնացին անհայրենիք դարձան վետարանդի էթնիկ զտված փախստականներ իրենց հայերական օջախներից մես մս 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 քերի նման թռիչք չէի ակնկալում չէ ես գիտեի որ ասենք կա սեր բան բայց այս տիպի գնալ կանգնել ու ասել որ ոչ թե հայ ժողովրդ այլ հհ հհ կարավարիչն է կարավարիչ ճանաչել Արցախն Ադրբեջանի մաս որտեղ որ կանգնել ու ասում է իր դա այդ երկրի ղեկավարները երբևէ Արցախը ճանաչել ադրբեջանի են Ադրբեջանից դուրս դեռ չեմ ասում կա լինի ավտոնոմիա կա լինի հայաստանի հանրապետության հետ միացված եւ այլն ճանաչել են երբևէ Դու ընդեղ կանգնած իրանց վրայից մեղքը գցում ես։ Թուրքական աշխարի ներկայացուցիչները նստած նրանց վրայից էլ ես մեղքը գցում, վերում փาทատում ես քո երկրի ղեկավարի պարանոցին։ Դուք հանրապետականներդ Եվ դուք դաշնակցականներդ։ Եվ դուք, բևեր, մյուսներ։ Դուք երբեք չեք սովորի տարբերել պետությունը իշխանությունից։ Երբեք չեք սովորի։ Ասեմ ինչու դերբեվերին էս մածով դնեմ դուրս, որովհետև ամենայն դեպս էս երկուսը կոալիցիոն կառավարություն են նախ կինում եղել դաշնակներն ու, ու հանրապետականները։ Դուք լինելով իշխանություն, դուք սովորեք եղել մտածել, որ դուք եք պետությունը։ Դուք եք այդ տարածքները, դա ձերն է։ Ժողովրդինն է դա։ Այդ դրա համար այսօր չեք կարողանում զանազանել իշխանություն պետություն դուք չեք այլ կարող անցնել դա որովհետեւ ձեր սնունդնա դա եղել դուք ձեր արյան մեջա դա այ դայա պատճառը որ այսօր անցալու եք թե պետությունը հիմա Նիկոլ Փաշինյանիննա Եվ փորձում եք պետությանը ուղված հարվածներն ու Նիկոլ Փաշինյանին ուղված հա, հարվածները նույնականացնել։ Հասկանում եք։ Իմ ես չեմ նրա մասին չեմ խոսում, թե ինչու եք Նիկոլ Փաշինյանին փնող դա Ձեր գործն է, քաղաքական կուսակցությունները որո՞նք է հետ ինչ ուզում եք արեք Ձեր գործն է։ Որսային պետությունն է։ Ու դուք հոց գծեր եք արդեն անցնում։ Ես ինչ սովորությունա Մամիջանյանի անախ ԵԽՎ-ում մա, ալիևի ու պուցինի փեշո պահում։ Շարմազա։ Գիտեք ինչ։ Ես մի կարճ մի ռոպեանոս նյութ եի հրաپارակել, ու ուզում եմ ասเปսել ասել։ Ժողովուրդ ջան։ Դե՞ս եเลք կանքո մի հատ թուրք կամ ադրբեջանցի որ ասեն ռուսաստանը մեզ փրկելա ռուսաստանը եթե չլիներ մենք չէինք լինի չեք տեսել, չէ իսկ հիմքերով ապացույցներով կարելի է ցույց կարել տալ թե քանի անգամնա ռուսաստանը այո փրկել թե ตุրքիային, թե ադրբեջանին ավելին ադրբեջան պետություն հենց ռուսաստանն աստեղծել։ Բայց ոչ մի ադրբեջանցի պաշտոնյա ազդրիներին չի սովորացել, որ այս սրահ համար մենք պարտական ենք ռուսներին։ Ոչ։ Կարող ենք մի փոկը առաջել գնալ։ Ամերիկան Միացյալ Նահանգները 1-2 անգամ փրկելա ռուսաստանին տոտալ ոչնչացումից։ Ճանաչում եք G1 ռուս, ով ASCII օմսիք կարելի չլիներ, մենք չէինք լինի։ Նրանք մեր ֆրկիչներն են։ Բอกեմ առած գնալ։ Ճանաչու՞մ եք մեկ, մեկ հрья, ովas եթե հայերը չլինեին, մենք չէինք լինի։ Մեր ֆրկիչներն են։ Բայց այո, պատմության տարբեր ժամանակներում, հատկապես Տիգրան մեծի ժամանակ, շատ լուրջ աջակցությունը աղել հрьяներին ու մեծ հաշվով դա ճակատագրական աջակցություն է աղել հասկան։ Բայց ամեն մեկը արելա դա ելնելով իր պետության շահից։ Իր պետ Ամերիկայինա պետք է պետ ղղել, որ Ռուսաստանին օգնի նայev։ Որ ինչ որ բաներով կախված անմիջապես բուրավակի, Ռուսաստանինա պետք է պետ ղղել, որ Ադրբեջանին կամ Թուրքիային օգնի, որպեսզի ինչ որ բանով բրի մեջ պահի։ Հայաստանինա պետք է եղել, որ այսպես շարունակ աշխարհում օրինակները շատ են, ես չեմ ուզում ազգային հանգարտ թեմա դառնա, ոչ բացարձակ է, սա ժողովուրդների մասին, բանակային պատմությունն է, միջին վերջին օրեր։ Որս չգիտես ինչի? Շատ հայր, որտեղ նստում վեր էինք ենում հատկապես մի քանի տարի առաջ, խոսում էին թե ինչքան փրկիչա ռուսը ու որ չլիներ մենք չէինք լինի մեր սերումները մատաղ պիտի լինան ռուսներին ես ինչ պատկերացումներով եք առաջնորդել երկիրը եթե կարելի առաջնորդել ասել յարձատալից կշարունակեն յարձատալ մեր եթերը Վերադառնանք։ Տեսեք, ժողովուրդ ջան, ոչ մեկին գախտնիկ չի։ Պուտինյան երազանքը ինչի մասին է։ Ռուսաստանը նոր անվանում ավելացնել Ռուսաստանի Դաշնությունը։ Այսինքն, եթե մի ժամանակ ցարական Ռուսաստաններ, հետո Սովետական Միութիւն, իմիջալյուց Սովետական Միութիւնը, ես ուզում եմ սա բոլորըս հասկանան։ Ռուսաստանի մասին ա ել ոչ թե Հայաստանի կամ վրացիների համար վրացիների կամ ուկրաինացիների համար ուկրաինացիների Ուկրաինայի կամ նա ցածը կարող եմ թվարկել 13-նэл 14-նэл բայց ելելա Ռուսաստանի մասին Ռուսաստանի նոր անվանումնա դա ելել դա իր տարածքներն են ելել հասարակ օրինակ բերեմ այ եւ փոր ասում են օրինակ ծովից ծով Հայաստան եթե ցովիցով Հայաստանի մեջ մեր հայրենիքի բաժինը եղել է մեծ հայքը փոքր հայքի հետ մնացածը եղել են ազդեցական գոտիները այսինքն եղել են փոքր պետություններ կամ մի քիչ մեծ պետություններ երկրներ ովքեր հավատարմություն են հայտնել մեզ ու մտել են մեր ազգային գոտի մեր Տիրույթ, այսինքն հրահنگները, ինչպես ապրելը, ինչ ավանդույթներ ունենալ չունենալը, հրահանգավորվել է մեր արքայից արքայի կողմից։ Եվ հարկերը եկել են Հայաստանյան բյուջե, հայքյան բյուջե, ա աշխոնիկ։ Բառերը կարող ենք իհարկե հազարամյակների խորքից շատ սխեմաներն ավելացել, բայց միտքը որ պեսի բարձու հասկանալի լինի նույնա ռուսաստանի դաշնությունն է ես էկ ռուսաստանի դաշնություն, դաշնություն իմիջ այլոց շատ են չէ ասում դա միակ քրիստոնեայ երկիրն է որ մեր գողքին ես ես, ես հարցնել եմ էլի ուզում բանանամ ժողովուրդ իսկապես այդքան քո՞ ու իրենք մենք ինձ կասեք ռուսաստանի դաշնությունը քրիստոնեայ երկիր է լուրջ եք ասում եթե ռուսաստանի դաշնության ներսում իրեն պատկանող տարածքներում ոչ մի մուսուլմանական պետություն չկա, թեկոս կիսանկախ, թեկոս գուբերնիայի կառավիչակի։ Ասենք, մենք կարող ենք մանել, թե չե չեչեններ օրինակ երբ դարձան քրիստոնյա, ամենայն հարցանքով բոլորի հավատքների հանդեպ։ Ես այդ մասով բան չեմ ասում որըես ուզում եմ որ մենք մեր լեզվամտածող մեր խոսքերը այնպես ընտրենք որ մեր լեզվամտածողության վրա բացասական ճազմը ինչի արդյունքում էլ հետո մեր պետության վրա բացասական ճազմը մեր հանրության իրար հետ շփումներում բացասական ճազմը բան չունենա։ Մի խոսքով այնտեղ արտնացրեցին սովետի մասին, այ տեսեք սովետը ինչ լավ էր, այսպես էր, այնպես էր, այնպես էր։ Ուրեմն մեր հայրերը հարցարակուսի մեջ նույնպես կան։ Ժողովուրդ ջան, Լավ է թե վատ է, հիմա ես չեմ ուզում դա քննարկեմ։ Լավ է թե վատ էր, դա է, դա անցյալում է։ Եվ տեսեք, անցյալը այտենց խոսք կա, չէ՞, անցյալի փուշը ներկայի նուշն է։ Ահա ինչքան էլ կոմանքությունը վատը լինի, քեզ համար հույշերը, երբ որ գալիս են աշկիտ առը ջպիտը հայտնվում դեմքիդ։ Բայց ի՞նչ իրավունք ունեք Ձեր անձյալը փաթաթել ձեր երեխաների ապագայի վրա։ Ոճիրավուն կունենք։ Այսինքն ամբողջ աշխարհը առաջ է գնում, մենք պիտի հետ գնանք։ Շատ ավելի լավ համակարգեր են եղել։ Եկեք հետ գնանք դրան։ Իմիջայլոց գուցե շահենք էլ։ Եվ խիստ հայկական այ օրինակ մխիթար գոչեր 18 սյրեք այնտեղ կա աշխարհա ժողով սխեման ու արտահայտությունը վերցրեք տրակտով կառեք հայաստանի վրա տեսեք նeyim քարտիկով օկուտ կտա գոնե հայկականությանի մասով Ինը 91 թվականի Ալմաթայի քարտեզների հետ կապված։ Հիմի տեսեք ոնց է բացվում քարտերը, թե ինչ էր ընդդիմությունը։ Ոռնոց Վայնասուն բարձրացրել։ Ոռնոց Վայնասուն։ Հայաստանի Հանրապետություն ասելով, ոչ Լևոնը, ոչ Քոչարյանը, ոչ Սերժը երբեք նկատի չեն ունեցել նաև Լեռնային Արցախ։ Ճիշտ է։ Հայաստանի Հանրապետությունը ըղել է այն Հայաստանի Հանրապետությունը, որը 91 թվականի քարտեզներով է Ալմատի։ Սա այն նկատի ունեցել միշտ։ Բայց մեկ էլ դուրս են գալիս, ասում են, ինչիք խոսում, ինչ 91 թվականի Ալմատի քարտեզ, դուք սխալ տվեցիք այս կողմն ենք օ։ Ինի քարտում եմ Դմիտրի Միձվեդևի այս կործանվող ալկոհոլիկի գերա ռոմը ող ռուսաստանին վերադարձնեն ամեն ինչ, քանի դեռ ուս չէ։ Հակառակ դեպքում մենք կվերադարձնենք Թշնամու համար մաքսիմալ կորուստներով։ Փորձերը ռուսաստանին վերադարձնելու 1991 թվականտեզներին հանդեսնելու են պատերազմի արևմուտքի հետ, որի ընթացքում կօգտագործվի ողջ աշխարհը՝ դեպի Կիև, Բերլին, Լոնդոն, Վաշինգտոն։ ՌԴ անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Միցվեդյև Մարտը པարզ բաց տեքստով ասում է որ 91 թվի քարտեզներին չեն ուզում վերադառնալ և համարում են 91 թվից առաջվանը բոլորը իրենցը բոլորի մեջ մտնում է նաև Հայաստանը նաև Ադրբեջանը Որս բստավմը դա օրինակ աստված չարած է այս պլանը իրագործվի նույն էսօր էստեղ հայաստանում սրան նրան թուրք անվանողները ադրբեջանի հետ եղ պայરાական բարեկամական կապերի մեջ են մտնելու որովհետև դա լինելուա քա կրեմլի պահանջը Ռուսաստանը չի ուզում 91 թվի քարտեզները որովհետև այդտեղ շատ կործանումը եւ եթե այդ քարտեզների հիմն վրա Արքա սոհմետական միության երկրներից մեկ մյուսի հետ դելիմիտացնում դեմարկացնումը սահմանագից սա նախադեպ էր առաջացնում իր համար։ Եվ այստեղ է որ Ռուսաստանը չփիտի Սիրի հայերին, որովհետև Հանքարց որոշել են իսկապես անկախանալ։ Հանքարց կը որոշեն անկախության շղարշի տայկից դուրս գալ ու իսկապես անկախանալ։ Եվ այսրանց Եմիջայլ լուսնդ սա նաև единերը RSI, եթե չեմ սխալվում, բանն է, նախագանն է։ Եվ այս սրանց ներսում էր կանգնած Շարմազանովը բաներ խոսում։ Ու դետալները, նյուանսները հասկանում եք։ Կանք Սերժին Սարգսյան, ով դարձյալ խոսեց, ճիշտ է, իր ամեն խոսալու շատ մենք ուրախանում ենք, որովհետեւ ինքը շատ դժվար է խոսում։ Եվ մինչև հիմի Չգիտեմ երևի լոգոպետի կարիք ամեն դեպքում կա, այդ մարդը տենցել չսովորեց հայերենում ըն ու չի կարդացվում։ Բայց երկու ըտանգավոր արտահայտություն Սերժի կոգմից։ Մեկը Չի բացառվում, որ ներքին հանձնի իրադարձությունները կրկնություններ ունենան այլ հատվածներում։ Սերժ Սարգսյան։ Երեկ էլ թեթև անոնս լսեցին կառավարության ներսում լրագրողների զույցում ասաց երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Այսինքն, արդեն իրենց նախաձեռնությունները փորձում են հիմիկվանից հող պատրաստել, որ փաթաթեն կառավարության իշխանության պարանոցին բայց այս չի բացառվում ների շխտան կարող է բերի ձերտուն այնյուսի տուն կամ դեպի շարմազանովը թելի ծերը վերցնել հասելա կրեմալ ներքին հանդուպ շատ վտանգավոր բաներ ընտեղի ունեցել այո մեր հանրությունը սկում էր մեր զոዋծների համար։ Բայց դուք շատ լավ գիտեք, որ դա ուղակի լարվացյալ փոկրիկ բայություն չէր։ Աստեղ շատ ուրիշ հոտեր են գալիս։ Որպեսզի չխանգարենք քննություններին, դուք էլ շատ չխոսեք այսպես։ Ես կցանկանամ ժողովուրդ ջան այս օրը հիշել։ Եվ երկրորդ արտահայտությունը Սերս Սարգսյանի մարտի 1-ի հետ կապված։ Տեսակ չէ ինչ ասաց մարտի 1-ի մասով։ Եմ այս հարցը կկարթամ, ոչ մի իր ասացից էլ մի հատված, բայց մի հետաքրքիր նյութ, 16 տարի անց մարտի 1-ին ախորեին ինչու պիտի իրենք ազատության մեջ լինեն, որ նման ձևով խոսեն մարտի 1-ի զոհերի հารազատները Սերգ Սարկիսյանի հայտարարությունների մասին։ Այս մարտ աննարփան կետ, անտաշ 1-ն է, ում Շարմազանովը համարում է քաղաքական և բանա հասոցյալայինպես, քաղաքական, չգիտեմ, ինչ ֆիգուր։ Սրանք անտակտ մարտիկ են։ Իրենց խոսքի մեջ են հասկանում, որ վիրավորում են խաղաղացիների մարտկանց հույիզեր եւ այլն։ Նման անտակտ մարտիկ փորձել են կառավարել պետություն եւ մեզ թվացել է, թե մենք պետություն ունենք։ Այսօր իր դատակարտ նստից հետո լրագրողների հետ զրույցում Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սարգսյանը խոսելով 20, 2008 թվականի այսօր ասելով սա շափատորն է տեղի ունեցել եթե չեմ սխալվում մարտի 1-ի մասին cioè ուրփատորը ասել է այդ փամպուշտը օկտագորցել է իրավապահ մարմինը եւ օկտագորցել է ճիշտ տեղին եւ ժամանակին այսինքն երբ որ ասում են 2 2 մենք չգիտենք ով է կարի մենք քրակելու հրաման չայն տվե այսքան ստա խոսեք դուք Բարձումա իմացել ու ապարտակել եք եւ երկրորդ, որ ամենասարսափելին հա, ասում եք օգտագործել է ճիշտ տեղին ու ժամանակին։ Ասումա, որ այդ մարդկանց ճիշտ են արել գնդակարելեն ու ճիշտ ժամանակին են գնդակարել։ Այսինքն այդ գնդակը հարված մարտիկ, ինչ որ բան էին նախապատրաստում, ինչի համար պիտի գնդակ արվեն, ոչ թե պիտի դատվեն, ոչ թե պիտի գործ արուսվեն, ոչ թե պիտի ձերբակալվեն, այլ պիտի գնդակահանվեն։ Սա երկրի երբեմնի նախագահի արտահայտությունը։ Սա 10 տարի զավթածապալ պետությունը դրանից առաջ 10 տարի էր զուգընկերոջ հետ զավթած բարել դրանից հետո էլ էլ աշխարհի 93 թվականից դեռ պաշտպանության նախարար մախարան բոլոր ինստիտուտներով անցել էս agent-ը Ո՞նքան քաղաքացիներ ովքեր սատարում են սրան ովքեր ասում են այո եթե ես մի բան այն չանեմ թող Նիկոլ Փաշինյանի հրահանգով Իրավապահ մալմինը գնդակա հարի ինձ։ Լևոն դե Խոչայան, հարցը քեզ աղվում։ Դու՞ ես շատ բողոքում ես բան ոստիկաններ, անհամաճա պաշման։ Սերս ակցիանին ունես ասելիկ։ Եթե ոչ, ուրեմն դու ընդունում ես, որ քեզ ոչ թե պետք էր ձերբակալել, հարկավոր էր գնդակա հարել։ Կո, դրա մաբանությունը։ Ես սրան ճարձագանքելը դայա հուսում։ Ես չեմ ուզում սա հանգարչ բռնության կոճ որպես vorakvi։ Բայց դรามաբանությունը դա է, ի՞նչ անեմ։ Երկրորդ ղեկավարը նա էլ ի՞նչ է խոսում։ Եվ ոչ միայն Քոչալյան Ռոբերտը, բոլորովկեր դուրս էին եկել, կարելի էր որอิավապակները ፓստորեն գնդակահար էին։ Եվ կարի որ չեն գնահատել դրա համար ատում են Փաշինյանին, այն որ Փաշինյանը գնդակ արածներ հետ բաուվ սիրած կլինեինք, ասեն, այ այն ճիշտ է, այ այյ, մենք այ հենց սենց ռեկավար էինք ուզում ունենայինք էլ։ Այս ուզում եմ, գիտեք ձեր գործնա ու՞մ եք ատում, ու՞մ չեք ատում, ու՞մ եք սիրում, ու՞մ չեք սիրում։ Ձեր գործնա ամեն մեկը իր պատկերացումներով։ Ես դայնս քիչա հետաքրքրում։ Ես ուզում եմ դրա դรามաբանությունը հասկանամ, ասեմ ինչու։ Որովհետեւ ոչ թե որովհետեւ դա ձեր զգացմունքներն ոչ, այլ որովհետեւ ձեր զգացմունքները ազդում են ինքնպետականության վրա։ Ես հասկանում եմ, որ բართա ձեզ նմաններին բացատրել պետականություն ինչա նշանակում, հատկապես երբ մեկը պետության անկախությունն է տնում, հարցականի տակ միուսն ասում է իրավաբանը ճիշտ է արել, որ գնդակա ենտա� արել է։ Բայց այ դու հանդերդ, սա ես քաղաքացիների համար, որոնց որ չկարողanak շահարկեք թե, «Ահա, տեսեք գնել է աշտպանում»։ Հիմա ես արտայցուն անելով որպես Հայաստանի հարաբեության քաղաքացի, ով հանդիսանում է Հայաստանի հարաբեության տեյնուտ իրականը, մեغمասած։ Ինչ պիտի ворюակեմ։ Ես մեղավոր չեմ, որ նման արտայություններ չի անում Նիկոլ Փաշինյանը, որ իրանըլ մեղադրեմ։ Civic AM-ի հետ զրույցում մեկնաբանելով Սերս Սարգսյանի ասածը մարտի 1-ի զոհերից Գոր Խլոյանի հայրը Սարգիս Խլոյանը ասաց. «Մի քանի տարի առաջ ասում էին զինվորները չեն կրակել։ Հետո իհայտ եկան այդ փամպուշները, տվեցին հակակոր սա հենց սա հենց» ապա ցույցներնա մարդակերների համար իմիջալոց երկու անուն դուրս էր եկել բայց իմոցո երկու անվան հետ կա բան չուներ կապ չուներ զարմանալի օրեն հետո ժողովուրդը ասում է ինչ են համանդրություն փոխում որովհետես համանդրությունը սրանց պաշտպանվելու համար է նաև որովհետես սրանք կարողանան պետությունը վերածան ծայրա գավառի իրենք ունեն անպատժելի Այս սրա համար չեն ուզում համանadrություն փոխվի։ Ես համանadrությունը պիտի փոխվի, որpես այլևս երբեք ու ոչ մոկ չկարողանա յուրացնել իշխանությունը, այսպես բռիավարի ու որոշել թե իրավապահները ուm երբ ճիշտ կանեն գնդակարեն ուm երբ ճիշտ չեն անի գնդակարեն։ Ձեր քննարկում եք պետքա փոխել թե ոչ, այդ համանadrությամ չազատվեց։ Կարող էի իշխոր մեկը բարեխոսել էր որ Քոչարյանին, բանը, դատանից դալիճից դուրս թողնեն։ Հետո գնաց Սևան մոտոյով տրացնի այսպես։ Նինչև էթ Հիվանդ մեռնում էր։ Ջուր էին բերում կաբինետում խմելու մի զումեր տակը վախից ու կարչում էր դռներից թե բա ինձ ուզում են վերացնեն։ Չի եղել նոման բան, Քոչարյան Ռոբերտ։ Ոյինիտ է ես, կա բաննա։ Այն որ միակ տղամարդն է, ելում օջախներումը միակ տղամարդը Քոչարյան Ռոբերտը։ Մարդ կանց գնդակա արած, այսպես է ես, տղամարդ խաղացել։ Մի քանի տարի առաջ ասում էին զինվորները չեն կրակել։ Հետո այ այդ եկան այ այդ փամփուշները, տվեցին հակակոռուպցիա, հակակոռուպցիոնը տվեց մասնագետներին եւ այ այդ եկան, որ այդ փամփուշները կրակել են զինվորները։ Հիմա Սերսարսյան ասում է իրավապահ մարմինները, թեկուզ իրավապահ մարմինները, չէ՞ որ նրանք ընտարկում են ՀՀ նախագահին, այն ժամանակ ինքն են նախագահեր։ Ինչու՞ չէր ասում հարգելի իրավապահ մարմիններ, ցուսարանդները չեն հարցակվել կառավարության շենքի վրա, չեն հարցակվել ԱԺ-ի շենքի վրա հարτσակվել նախագահի նստավայրի վրա, չեն հարτσակվել կարևորագույն օբյեկտների վրա։ Հարցը առաջանում, բայց ինչու է սպանում։ Չնայած անգամ այդ պարագայում իրա ֆունկցիոն սպանելու։ Եթե այդպես լիներ, հիմա պիտի հարյուրավոր դիակներ ունենային նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո բանոм։ Կառավարության շենքն ու ազգային ժողովի շենքը զավթած խուլիգանների այսպես բանով։ Հետո ասում է ճիշտ տեղին ու ժամանակին են խփել։ Այդ ձևի Մարտունյես անվանումեմ Stormart, ասած Սարգիս Քլոյանը, եւ քիչ հայ ասում։ Սերսաքսյանը նաեւ ասել է, որ այդ գործում ինչ որ եղել է, եղել է՝ի պատասխան այն մարդկանց, որոնք չկարողացան այն ժամանակ իրենց նպատակին հասնել։ Իսկ 2018-ին հասան Այս առնչությամբ Սարգիս Խլոյանն ասաց, որ այս ժամանակ իրենք ընդհանրապես հեղապողություն անելու դրամա բանություն ճան ունեցել։ Ընդամենը Ազատության հրապարակում ասում են, որ ընտրությունները կեղծվել են եւ պահանջում են իշխանություններից նոր ընտրություններ անցկասել։ Նրանք ճարածին ու միանգամից դժերով հարձակվեցին ժողովրդի վրա։ դա, դա է եղել։ Սերս Սարգսյանի հայտարությունների մասին զրոցել են մարտի 1-ի զołերի Ստիգրան Խաչատրյանի մոր Ալլա Հովանոսյանի հետ։ Սերս Սարգսյանի մարտի 1-ի զենք օկտագորցելու մասին այսօրվա ցինիկ լկտի պատասխանի megaphone-ը իշխանությունն է, որը չկարողացավ դատել մարտի 1-ի մեղավորներին։ Ճիշտ է, ես էստեղ մի քիչ, մի քիչ համաձայն չեմ լինի, բայց այո, նայev այս իշխանության օրոք չեն դատվում։ 2008 թվականի մարտի 1-ից հետո 10 տարի ընդ քննադատել են քոչա սերժական հանցախմբին հույս ունենալով որ հեղապողությունից հետո ամեն ինչ կբացահայտվի հիմա լրիվ հույսներս կտրել եմ։ ի սա վերաբերվում է իրավապահ մարմիններին։ հենց հիմա գործ աբացվում, հենց հիմա սերսարքյանի այս արտահայտության հիման վրա կարող եք գործ բացել։ մարդը ասում ա որ իմացել ա Այս թեմայով շատ կարելի էր մանրամասնել, բայց յետերաշավ մոտեցավ իր ավարտին, հանդիպենք վաղը դուք